Սերժ Սարգսյանի հետախուզման մեջ գտնվող Փեսա Միքայել Մինասյանը, որը մայիսից Facebook-ում ներկայանում էր ստի վերջը խոհանոցային տեսանյութերի շարքով, որոշել է դադարեցնել դրանց նկարահանումը։ Մինասյանը, որն իր պնդմամբ բացահայտում է օրվա իշխանությունների ապօրինությունները, ակտիվացավ հատկապես այն ժամանակ, երբ Հայաստանի իրավապահ համակարգը նրան խոշոր չափի գումարներ յուրացնելու գործով մեղադրանք առաջադրեց։ Ես ուզում եմ ձեզ ասեմ, որ այս հանդիպումը, խոհանոցային մեր հանդիպումը վերջինն է։ Անշուշտ մենք շարունակենք մեր հանդիպումները, բայց արդեն ոչ խոհանոցից։ Ես ուզում եմ նաև ձեզ տեղյակ պահեմ, որ որոշել եմ մի փոքր դադար վերցնել։ Հայտարարագրում կեղծ տվյալներ ներկայացնելու և հանցավոր ճանապարհով ստացված գույքն օրինականացնելու մեջ մեղադրվող Միքայել Մինասյանն առայժմ անհայտ երկրից կոչ է անում սոցիալական ցանցերից դուրս գալ և պայքարել անօրինականությունների դեմ։ Ինքը սակայն գերադասում է մնալ Հերվում, իր ապահով թաքստոցում։ Օրերս ազգային ժողովում Մինասյանի այս կոչին անդրադարձել էր նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Մի հոգի կային մեկի ընտանիքից, ասում եմ, ես եմ բանը, տղամարդը կուխնու սեղանի տակից դուրս չեմ գալիս։ Մի հատ էլ ուրիշներին խորհուրդ է տալիս, ասում է, դուրս եկեք Facebook-ից և հաղորդակցվեք իրականության հետ, այդ ու հլը կուխնուս դուրս արի, նոր ուրիշներին Facebook-ից դուրս գալու խորհուրդ դուր։ Այն թե ինչու Միքայել Մինասյանն այս ձևաչափով անսպասելի հայտնվեց և ինչու նույնքան անսպասելի էլ հայտարարեց խոհանոցային ուղիղ եթերները դադարեցնելու մասին, տարբեր կերպ մեկնաբանվեց։ Ինքը Միքայել Մինասյանը դա հիմնավորում է նրանով, որ ժողովրդին մտածելու ժամանակ է տալիս։ Քաղաքագետ Լևոն Շիրինյանը գտնում է, որ Մինասյանն ուներ մեկ խնդիր՝ վարկաբեկել երկրի վարչապետին, ինչը նրան չհաջողվեց, և տեսնելով, որ ձախողել է, Մինասյանը դադարեցրեց այդ ձևաչափով իր ուղիղ եթերները։ Այսինքն պատվալի վաղոն այլևս իր ֆունկցիան կատարեց, մավրը գործնարեց, թարախ տարածեց, թույն, սուտ կեղծիք և այլևս անիմաստ է, որովհետև հիմա նրանց ստրատեգիան պետք է, տակտիկան պետք է փոխի, պետք է մտածեն ինչպես կճողոպրեն։ Քաղաքագետ Աղասի Ենոքյանը մինչդեռ կարծում է, որ Միքայել Մինասյանն այս ձևաչափով փորձեց ճանաչելի դառնալ հանրությանը, և ըստ նրա Մինասյանի փորձերը հաջողված են։ Հիմնական հարցը, որ նա փորձում էր լուծել, դա հայ հանրությանը ներկայանալն էր, որովհետև Միքայել Մինասյանի մասին խոսակցությունները շատ էր, բայց հանրությունը չգիտեր, և ես կարծում, որ այդ խնդիրն էր լուծեց, որովհետև իր, այսպես ասած, հրապարակայնացումը բավականին բարձրացավ։ Լևոն Շիրինյանն էլ հակառակն է պնդում, ասում է, եթե Միքայել Մինասյանը որևէ արդյունքի հասներ, ապա կշարունակեր իր գործունեությունը։ Ըստ նրա Մինասյանը զուր փողեր է վատնել և քայքայել ժողովրդի նյարդերը, բայց չի հասել նրան, ինչին ցանկանում էր։ Իրենք ունեին մի խնդիր, հիմա էլ ունեն այդ խնդիրը, բայց արդեն ավելի անիրական է, ուրեմն վարկապեկել վարչապետին, բացառապես, ինչու՞։ Որովհետև գիտեք, մեր մոտ իշխանությունը ձևավորվեց հանգամանքների վերումով վարչապետի և անձնական հեղինակության համակի վրա, չէ, ազգային ժողովն էր հիմնականում։ Ուրեմն, եթե տապալվում է վարչապետը, տապալվում է Հայաստանի Հանրապետությունը, թեկուզ ոխերիմ եղբայրը կա և գրավի ես երկիրը, իրենք իշխանության տապալման կուրս էին վարում, որը չստացվեց։ Միքայել Մինասյանի ստի վերջը տեսաշարից հետո հնչեցին կարծիքներ, որ Սերժ Սարգսյանի Փեսան մշտապես լինելով ստվերում ազդեցիկ գործ չի տպավորություն է թողել։ Սակայն քաղաքագետ Շիրինյանը հակադարձում է, նա ազդեցիկ է եղել միայն այն նեղ շրջանակների համար, որոնք իրենից ֆինանսական կախում են ունեցել։ Նա վստահ է, հասարակության համար Միքայել Մինասյանը որևէ հետաքրքրություն չի ներկայացնում։ Հասարակություն շատ էլ խաբարետ դա ինչ է անում։ Հասարակությունն այսօր տարապում է կորոնավիրուսից, աշնան խնդիրներից, բերքից, բերքահավաքից, հայրենիքի պաշտպանություն, հասարակություն էս կյանքով է ապրում, այդ իրենց նեղ խմբակն է, դրա համար էլ ժողովրդական աջակցություն չստացան, չէ, միշտ նոր է, բրցավ։ Միքայել Մինասյանն իրեն չի սպառել, խոհանոցային ձևաչափն է սպառել իրեն, կարծում է քաղաքագետ Աղասի Ենոքյանն, ըստ որի Միքայել Մինասյանը նոր ձևաչափ է փնտրում։ Ես կարծում եմ պարզապես ֆորմատիվ փոփոխությամբ խնդիր կա և իր ասելուց որ ոչ թե դադարեցրել, այլ պաուզա է վերցրել։ Միքայել Մինասյանի կողմից հրապարակվող տեսաշարը մերկացրեց իրեն, Հայաստանում իմացան, թե ով էր լինելու հաջորդ վարչապետը, եթե հեղափոխություն չլիներ, ասում է Լևոն Շիրինյանը։ Նա կարծում է, որ այս բացահայտման համար պետք է շնորհակալ լինել Միքայել Մինասյանին։ Սա պիտի վարչապետ դառնար, տեսան ով է վարչապետը, ես խելապակաս, օրապակասը,
գողացողները, թալանչիները եւ օրենքից խուսափողները։ Այդուհանդերձ Շիրինյանը կարծում է, որ իշխանությունները Մինասյանի հարցում պետք է կոշտ մեթոդների դիմեն։ Ըստ քաղաքագետի Սերժ Սարգսյանի փեսան, որ նա ներոջ նախագահության տարիներին ահռելի հարստություն է դիզել, չպետք է կարողանա խուսափել արդարադատությունից։ Սպեցօպերացիա անել եւ դրան գողանալ, գնալ որևէ երկրում, որտեղ գողանալ բերել, դատարանում դատել բաստատով։ Եվ դրանից վախեցա նման բաներից։ Եվ այստեղ ասելիք չունի։ Հասկանում եք, ինքը, աները, հայրը, բոլորը դատարանի խնդրան են, մատերիալներ են դարել, բոլորի գործը դատարաններում է։ Եվ ուրիշ բան ասեմ, իրենք հիմա լավ կլինի խորհուրդը լսեն։ Վայրահաչություններ, վարգապեկել, իշխանություն քցելու փորձեր, բոլորը չստացվեց։ Օտարի վրա հույս չդնել, օտարն էլ հրաժարվեց ամեն ինչից։ Գողացածը վերադարձնել պետական բյուջե եւ վերջ։ Թե ինչ ձևաչափով եւ ինչ կարգավիճակով Մինասյանը կշփվի հանրության հետ առաջիկայում մեծապես կախված է այն բանից, թե որքանով արդյունավետ կաշխատեն համապատասխան մարմինները, որոնց անգործության արդյունքում է, որ հետախուզման մեջ գտնվող եւ բազմաթիվ հանցագործությունների մեջ մեղադրվող Միքայել Մինասյանն իր թաքստոցից սպառնում է ոչ միայն երկրի իշխանություններին, այլև բոլոր նրանց, ովքեր իշխանությունների հետ են։